Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Արտուշ Գաբրիելյանի նախագահությամբ 5-7 բավարարել է հատուկ քնչական ծառայության միջնորդությունը և 2 ամսով երկարացրել է ֆինանսների նախկին նախարար, պետեկամուտների նախկին ղեկավար Գագիկ Խաչատրյանի կալանքի ժամկետը։ «Մեզ համար դա անսպասելի որոշում չէր», ասաց Խաչատրյանի փաստաբան Երեմ Սարգսյանը։ Նրա խոսքով հիմքեր են ներկայացվել նախկին նախարարին կալանքից ազատելու վերաբերյալ, բայց դատարանը դրան կանտեսել է։ Փաստաբանը նշեց նաև, որ որոշումը կբողոքարկվի։ Գագիկ Խաչատրյանը ձերբակալվել է օգոստոսի 27-ին Հայաստանի ազգային անվտանգության ծառայության կողմից, պաշտոնեական լիազորությունները չարաշահելը և առանձնապես խոշոր չափերով յուրացնելը կամ վատնելը, քրեական օրենսգրքի հոդվածներով նախատեսված հանցագործություններ կատարելու կասկածանքով։ Ձերբակալվել է նաև պետեկամուտների նախկին բարձրաստիճան պաշտոնյա Կարեն Խաչատրյանը։ Գագիկ Խաչատրյանը ֆինանսների նախարարի պաշտոնը զբաղեցրել է 2014-ից 2016 թվականներին։ Նրա օրոք գերատեսչության կազմում է եղել նաև պետեկամուտների կոմիտեն։